Ստեփանակերտի համար 9 միջնակարգ դպրոցում միջոցառում է կազմակերպվել ի հիշատակ 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված 12 շրջանավարտների։ Մենք կարող ենք հպարտորեն արձանագրել, որ հայ զինվորը չի պարտվել։ Հայ զինվորը կատարել է այն, ինչ հնարավոր է եղել։ Միջոցառման նպատակն է ևս մեկ անգամ հիշել ընկածներին, ինչպես նաև Սևազգեստ մայրերի կողքին մեկ րոպե ավել լինել։ Այս համոզմունքով ու ապագա հաղթանակների հավատովը հասակառնում նոր սերունդը։ Վաղ թե ուշ մենք այս տաղանդավոր երեխաների հետ միասին մենք կասկածնենք հաղթանակի միջոցառումները։ Այո, բոլորս գիտենք, ծանր է, ճիշտ ծանր է, բայց պիտի պայքարենք։ Լիանա Սարգսյան, Տիգրան Սարգսյան, Օր Լրատվական։